Իդեպ այսօր ավարտվեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Սանկտ Պետերբուրգ։ Այցը աշխատանքային էր, նա մասնակցեց Պետերբուրգյան ամենամյա միջազգային տնտեսական համաժողովին։ Այցի համատեքստը տնտեսական էր, սակայն հանրային ընկալման մեջ կարևորվում էր նախևառաջ քաղաքական բաղադրիչը, իսկ ավելի կոնկրետ՝ Փաշինյան-Պուտին հանդիպումը։ Սա պայմանավորված էր բոլորովին վերջերս Նուրսուլտանում չկայացած հանդիպմամբ, երբ մի անասելի աղմուկ բարձրացավ հայաստանյան մամուլում ուսոցանցերում, թե բա իմացաք ինչ է կատարվել, Պուտինը բոլորի հետ հանդիպել ու մեր վարչապետի հետ չի հանդիպել, թե հայ-ռուսական հարաբերությունները փլուզվում են, էս ինչ զուլում է, որ բերում են մեր գլխին ու վերջապես Աստվածի մինչև երբ։ Մի պահ պատկերացրեք, թե քարոշչական դաշտում ինչ կկատարվեր, եթե հանկարծ Սանկտ Պետերբուրգում էլ հանդիպում չկայանար։ Բայց երկու երկրների ղեկավարները հանդիպեցին, Ռուսաստանի նախագահն ասաց, որ շատ ուրախ է ողջունել Փաշինյանին ևս մեկ անգամ, իսկ տնտեսական համաժողովը լավ հարթակ է գործընկերների հետ հանդիպելու տնտեսական օրակարգի հարցեր քննարկելու համար։ Կարիք չկա երկկողմ հարցեր քննարկել, մենք դա անում ենք պարբերաբար, ասաց Վլադիմիր Պուտինը։ Հայաստանի վարչապետը նշեց, որ մեր հարաբերությունները զարգանում են կայուն, մենք ակտիվ համագործակցում ենք ոչ միայն երկկողմ, այլ նաև ԵԱՏՄ, ԱՊՀ և ՀԱՊԿ շրջանակներում։ Նկատելի էր հատկապես Վլադիմիր Պուտինի գոհունակ ժպիտը, երբ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ զբոսաշրջության թեմային, նկատելով, որ այս տարի բավական լավ աճ ունենք նաև Ռուսաստանից Հայաստան այցելած զբոսաշրջիկների թվերի առումով։ Այսօր Հայաստանի բոլոր տուրիստական շրջաններում կարելի է լսել ռուսաց լեզուն։ Ես ռուս զբոսաշրջիկներին հարցնում եմ, թե ինչպես են իրենք զգում Հայաստանում։ Նրանք պատասխանում են, որ Հայաստանում իրենց լավ են զգում, և ակնհայտ է, որ շատ ու շատ ռուս զբոսաշրջիկներ են շարունակելու գալ Հայաստան, և այսպիսի շփումները կարող են նպաստել մեր քաղաքական ու տնտեսական հարաբերությունների զարգացմանը։ Ինչևէ, կարելի է հուսալ, որ այս հանդիպումից հետո հայ-ռուսական հարաբերությունների մահամերձությունը գուժող հրապարակումները միաժամանակ գոնե կնվազեն։ Ասածս բնավ իհարկե չի նշանակում, թե Հայաստանի վարչապետն արդեն յուրային է դարձել եվրասիական տարածքում։ Այդպես չի լինում։ Դրա համար ժամանակ է պետք ու ժամանակն ամեն ինչ իր տեղը կդնի։ Լավ մնացեք։